paredes y ese sol te escapatasan y es sir una cara. Kāpēc kāds teica katranga? Ինչն ենք կտրելու? Չուղտը. Ծաղիկները. Ծաղիկները. Պատկերները և պակցնենք որտե? Աստե. Ալբոմի մեջ. Կտացրածի. Բայց գեղեցիկ կտրեր. Կեղեցիկ եմ կտրում. Հորձի կտրում. Չեմ կողմ է կտրում, մամ ես բանը հել է դուր է Գեղեցիկ Գեղեցիկ Ես ու Մարիկը բան թաքցրեցիկ Գեղեցիկ ու գեղեցիկ